Ողջույն, Սիվիլնետը շարունակում է պարզել, թե ինչպես են ծախսվում մեր գրպանի փողերը։ Այսօր կտեսնենք, թե ինչպես է պետական գումարները ծախսում գլխավոր դատախազությունը։ Այս տարվա հոկտեմբերի 2-ին Հայաստանի կառավարությունը որոշել էր տարբեր գերատեսչությունների աշխատողների բնակարանային պայմանների բարելավման համար հատկացնել 755 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազության օրինակ այդ գումարից հատկացվել է 52 միլիոն դրամ։ Ինչպես են ծախսել գումարը օրենքի պաշտպանները։ Դատախազությունը այդ գումարից 32 միլիոնով բնակարանը ձեռք բերել գլխավոր դատախազի տեղակալ Էմիլ Մարտիկի Բաբայանի համար, Ադոնցի 8 հասեյում նորակառույց այս շենքում։ Գումարի մնացած մասով 21 միլիոն դրամ դատախազությունը նույն Ադոնցի 8 հասեյում մեկ այլ բնակարան է ձեռք բերել՝ ավագ դատախազ Սուրեն Երվանդի Խաչատրյանի համար։ Համեմատության համար ասեմ, որ 2014 թվականի պետական բյուջեով կառավարությունը մանկատների շրջանավարտներին սոցիալական բնակարանով ապահովելու համար նախատեսել էր 16 միլիոն դրամ, նախորդ 2013 թվականի մոտ 30 միլիոն դրամի փոխարեն։ Հաջորդ շաբաթ նույնպես կպարզենք, թե ինչպես են ծախսվում մեր գրպանի փողերը։